Ես մեկ հատ կիտրոն իջում, երեք ճաշի գտալ կացախ, մեկ ու կես ճաշի գտալ ջուր, մեկ թեյ գտալ սոդա, փուչիկներ և դատարկ լիմոնադի շիշ։ Շիշի մեջ ենք լցնում, բանը չէ, սոդան խառնում ենք ջրի հետ, հետո դա լցնում ենք շիշի մեջ, հետո կիտրոնի հյութը և կացախը իրար հետ ենք խառնում և նորից լցնում շիշի մեջ։ Արակ, փուչիկը տիր։ Ես փուչիկը հագցնում շշ։ Այդ քանը վերջ, սա այո։